Ողջույն հարգելի գործընկերներ, բարի գալուստ ՀԱԵ, հայերեն աշակերտել յուրովի կրթական ալիք։ Բարի գալուստ իմ ալիք։ Արդյոք դուք երբեմն դժվարանում եք ներգրավել ձեր աշակերտներին դասի հենց սկզբում։ Վստահ եմ այո, դա տեղի է ունենում, որովհետև երեխաները չեն կարողանում արագ վերակողմնորոշվել ընդմիջման խաղերից դեպի լեզուների ուսումնասիրություն։ Այդ իսկ պատճառով այսօր ես կկիսվեմ ձեզ հետ տարրական մակարդակի իմ թոփ 10 նախավարժանք խաղերով, որոնք կակտիվացնեն ձեր աշակերտներին դասի հենց առաջին վայրկյանից։ Այս խաղերը պատրաստվելու ժամանակ չեն պահանջում, ձեզ պետք է միայն մի գնդակ և ձեր աշակերտների մասնակցությունը։ Առաջին 5 խաղերը նախատեսված են բացարձակ սկսնակների համար, իսկ երկրորդ մասում կգտնեք խաղեր տարրական դասարանի աշակերտների համար։ Մաս 1. Խաղեր բացարձակ սկսնակների համար։ Հաշվում ենք 1-ից 10։ Ողջունեք ձեր աշակերտներին և առաջարկեք խաղալ։ Նետեք գնդակը աշակերտին ասելով 1, նա պետք է հետ նետի ձեզ, ասելով 2։ Շարունակեք այսպես մինչև 10, աստիճանաբար արագացնելով տեմպը։ Հետո կարող եք հաշվել հետադարձ 10-ից 1-ը։ Մի մոռացեք կատակել։ Ձևացրեք, թե նետում եք մեկին, բայց կտրուկ շրջվեք ու նետեք մյուսին։ Այն կարող եք խաղալ շրջան կազմելով։ Երկրորդ 2. Այբենական խաղ։ Այբ, բեն, գիմ։ Նույն սկզբունքն է, բայց այս անգամ խնդրեք աշակերտին տալ 2 տառ։ Օրինակ, դուք ասում եք A, B, նա նետում է գնդակը հետ ասելով G, D։ Կարևոր կանոն. աշակերտը միշտ նետում է գնդակը ձեզ, այլ ոչ թե ընկերոջը, որպեսզի դուք վերահսկեք խաղի ընթացքը և բոլորը ներգրավված լինեն։ Տառ և բառ։ Նետեք գնդակը և ասեք որևէ տառ, օրինակ Կ։ Աշակերտը պետք է հետ նետի գնդակը, ասելով այդ տառով սկսվող բառ, օրինակ կապիկ։ Հետո տվեք այլ տառեր B, բանան, C, ծաղիկ կամ G, գնացք։ Բարդացնելու համար կարող եք նույն տառը տալ մի քանի անգամ, ստիպելով նրանց լինել ուշադիր։ Այբենական շրջան։ Կազմեք շրջան և փոխանցեք գնդակը ձեռքից ձեռք, երգելով այբուբենի երգը։ Երբ դուք ծափ տաք, գնդակը կանգնեցնող աշակերտը պետք է արագ ասի այդ տառով սկսվող բառ։ 5. Հականիշներ։ Այս խաղում աշակերտը պետք է ասի ձեր տված բառի հակառակ իմաստը։ Օրինակ, սև սպիտակ, երկար կարճ, ուժեղ թույլ։ Զվարճալի դարձնելու համար, եթե դուք շշուկով եք ասում բառը, աշակերտը պետք է պատասխանի շատ բարձր և հակառակը։ Երկրորդ մաս. խաղեր տարրական բարձր դասարանների համար։ 6. Մայրաքաղաք և երկիր։ Ստուգեք նրանց աշխարհագրության գիտելիքները։ Դուք ասում եք մայրաքաղաքը, նրանք երկիրը։ Եթե սխալվում են, նորից նետեք գնդակը տարբեր աշակերտների, մինչև ճիշտ պատասխանը հնչի։ 7. Ազգություններ, վերաձևակերպում։ Դուք ասում եք նախադասություն, աշակերտը պետք է այն վերաձևակերպի, օգտագործելով ազգության բառը։ Օրինակ, ես ճապոնիայից եմ, աշակերտը պատասխանում է, ես ճապոնացի եմ։ 8. Կատեգորիաներ և ուղղագրություն։ Ասեք կատեգորիան, օրինակ, գիտեմ 5 գույն։ Նետեք գնդակը, աշակերտը ասում է առաջին գույնը, հաջորդը երկրորդը և այդպես մինչև 5-րդը։ 5-րդ աշակերտը պետք է տառ առ տառ ասի այդ բառի ուղղագրությունը, ամեն տառի հետ գնդակը վեր նետելով ու ծափ տալով։ Ես եմ, ես կարող եմ, ես սիրում եմ։ Սկսեք նախադասությունը, իսկ աշակերտը պետք է այն ավարտի։ Ես եմ, ես ուժեղ եմ։ Ես սիրում եմ նարինջ։ Ես կարող եմ թռչել։ Համաձայն եմ, համաձայն չեմ։ Եթե ձեր ասածը ճիշտ է, աշակերտը պարզապես կրկնում է այն։ Օրինակ, ես կանգնած եմ, բայց եթե դուք ասեք ես աշակերտ եմ, նա պետք է ժխտի ասելով ես ուսուցիչ չեմ կամ դուք աշակերտ չեք։ Ահա իմ թոփ 10 խաղերը գնդակով։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, սեղմեք լայք, կիսվեք գործընկերների հետ և մեկնաբանություններում սրտիկեք ալիքին աջակցելու համար։ Հիշեք, դուք հիանալի եք և արժանի եք վայելելու ձեր դասի յուրաքանչյուր ակնթարթը։ Հաջող դասավանդում։